Մի հատ էլ բարև ձեզ, ասեցի մի հատ էլ լայվ մտնեմ, որովհետև տեսնում եմ բոլորի էմոցիաները ու ամեն ինչը, ու ճիշտ էմոցիաներ են, իրավիճակին համապատասխանող։ Իվարկյան մյուս հեջիսը գնամ։ Մի հատ էլ բարև ձեզ, ողջույններ ձեզ, ոնց ասեմ, այսօր ոչ մի հայի ձայն տակտեղից չի գալիս, որովհետև բոլոր տեղերը մրսած է, օքեյ, Թուրքը ամեն տեղից, Թուրքի յաթաղան է քաշված, Սփյուռքում լինենք, Հայաստանում լինենք, Արցախում լինենք, որևէ տարբերություն չկա, ես զարմանում եմ, որ մարդիկ կան հիմա ինձ մեսիջներ եք գրում, որ ստատուս եմ գրել, ասում եմ, թող Երևանը և Գյումրին չզարմանան, որովհետև իրանք էլ կարող է տենց, ոնց ասեմ, Շուշիից գունավոր եւ երջանիկ չեք։ Ասենք ինչ գյումրեցիկին կարող է ինձ գրի, ասի ինչ ես տենց, դուրդ կգա որ Գյումրի հետ տենց լինի։ Տյոտյա ջան, ես չգիտեմ դու երբ ես ինձ հայտնաբերել կամ չգիտեմ հայտնաբերել ես թե չէ կամ ինչ ես անում, որոդի հասկացող եք կամ բան։ Ես ոչ մեկի դեմ ոչինչ չունեմ։ Մեկ, երկրորդը, ես լայվեր արել եմ միայն, որովհետև իմացել եմ, որ Թուրքը գալու է, պայմանավորված մեր չմիաբանվածությամբ։ Թուրքի գալը ուղիղ համեմատական է մեր չմիաբանվածության հետ, օքեյ? Ինչքան մենք միաբանված չենք, այնքան Թուրքը ավելի արագ է գալիս։ Մի կապեք Թուրքի գալը զուտ ընտրությունների հետ։ Ես ինքս նախագահ Քոչարյանին շատ եմ հարգում եւ այդպես որ փորձում եք ինչ որ այդպես չերեզներով, ինչ որ այդպես մարալի լեկցիաներ կարդալ կամ այդպես ստատուսներ գրել, որ ինձ են ուղղված եւ այլն, իմ մոտ չի անցնում։ Ես գտնում եմ, որ ընտրությունների գնալու բարոյայթիկական որևէ նշույլ հայաստանյան ատմոսֆերայում տժժացող Գյումրի երևանյան ատմոսֆերայում չի կարելի։ Ես գտնում եմ, որ այս աղմախներին 6 ամիս իշխանության պահելը, իմանալով ինչ են ստորագրել, եւ այս ստորագրվածի հիման վրա ինչ են ստորագրելու, եւ հիմա նոր կրկին գրելով տեքստեր, որ գիտեք ինչ ստորագրեց, դրանով դուք ոչինչ չեք ապացուցում։ Ոչ թե Թուրքը գալիս է, որ ինչ որ մեկը չընտրվի, այլ Թուրքը ընտրությունների թեզը առաջ է բերել ԱՄՆ-ի, Բրիտանիայի միջոցով, որպեսի ինքը ժամանակ շահի եւ վերցնի այն, ինչ ինքը համարում է իրենը, ինչի տակ ստորագրել է մեկ անձ, եւ այդ մեկ անձը Կապիտոլյան Դավաճանն է։ Դուք կարող եք լինել տարբեր քաղաքական խմբերից, մի խումբը ռուսամետ, մյուսը արևմտամետ, մյուսը չգիտեմ ինչ ամեն։ Դա անգլերեն եմ արդեն քիչ ամենում խոսամ։ Դա այլևս կարևոր չի։ Ստորագրելը մի հատ եթիմ։ Այդ եթիմը ունի հասցե, որտեղ ինքը նստած զղտկվում է։ Ուտում է, խմում է, քնում է։ Հարգելի ընդդիմադիր կուսակցություններ, քանի օր է անցել, եւ մենք ձեզնից ոչինչ չենք լսում։ Բացի նկարագրողական ինչ-որ ստատուսներից և մի թիմի ինչ-որ մի հատվածի, ինչ-որ շեղված Ռուսաստան կլնգելու, չգիտեմ, ատեղը մնացեք, երեխեք ջան, այսենց տեղա դա, այդ տեղից դուք կարաք բոլորիս ատեք, դուք այդտեղից կարաք գոռաք, որ դուք տիեզերական ճշմարտության բանալիների բռնողներն եք եւ այլն, ինչ ուզում եք եղեք ոբշում։ Բայց Թուրքը Հայաստանում է։ Այսօր յուրաքանչյուր հայ պետք է լինի այդ վայրում, որտեղ հաց է զղտկվում այն անասունը, որը հրաժարական չի տալիս։ Դուք կարաք
ռուսի դեմ չգիտեմ ինչ խոսակ։ Ես մտածում եմ, որ օրինակ ԱՄՆ դեսպանատան արչև, երբ որ ԱՄՆ դեսպանը դուրս է գալիս ու ասում է, մենք ցեղասպանությունը ճանաչել ենք զուտ որպես սիմվոլիզմ եւ ցեղասպանության միջազգային կոնվենցիան չունի հետադարձ ուժի իրավունք հայոց ցեղասպանության մասին, դա ինձ համար որպես քաղաքակիրթ հայ դեմոս, ոնց ասեմ, մի հսկայական, չգիտեմ, Սախալինից մինչև Կալինինգրադ գնացող ապրանքային պոեզի չափ վագոնների պատճառը տալիս, որ ես գնամ ԱՄՆ դեսպանատան առաջ ցույց անեմ։ Ցույց անել չի նշանակում, որ ձեր ձյաձի ընտրությունների ոտի քար շպրտեցինք։ Հարգում եմ ես այդ ձյաձին։ Բայց դուք չեք կարա գերի պահեք ամբողջ այդ մթնոլորտը, որը առողջ ռեակցիա է պահանջում։ Ազգային խնդիրներին Քիթ խոթելը ԱՄՆ-ի դեսպանի կողմից արգելելու պահով ցեղասպանության խնդիրը եւ այլն։ Դուք ստեղծում եք մի հատ նոր կուրկ։ Ու դուք կապի մեջ չեք այն մնացածների հետ։ Ես նայում եմ հիմա լրահոսում բոլորի մոտ ինչ է կատարվում Վարդենի Սյունիքես կոմենկոմ, ձեր մոտ ինչ որ sense հանգիստ լրություն է ու դուք ասում եք, որ ձեր շտաբները նախընտրական հարձակման են ենթարկվել ու ձեր վրա ֆեյքերի հարձակում եւ այլն, դե կներեք էլի որ գնում եք բանի ընտրության անասունի հետ, կամ որ ինքը նոր անձնագրեր է տալիս, դուք ինչ եք սպասում։ Դուք 34 օր իսկապես ունեք, եթե նույնիսկ ունեք այդ 34 օրը, ձեզնից ինչ է գնում բոլորդ միաբանված, հելնեք քայլեք Թուրքի դեմ ինչ որ մի բանով։ Դուք հասկանում եք, որ հասարակությունը ձեզնից բոլորից հիասթափվում է։ Որտեղ է սատկացնող ձյաձի, Էվելինա ջան, որտեղ է սատկացնող ձյաձի, որտեղ եք։ Թուրքը ոչ թե գալիս է, առաջ լայվ է անում ասում է թուրքը գալիս է, 15 պաշկա սմայլիկ էր գալիս։ Հիմա թուրքը մտել է։ Ու ինձ ասում եք, Երևանում մարդիկ կաֆեներում ու չգիտեմ ինչերում են։ Ինչ որ չգիտեմ, օքեյ։ Գնացեք կաֆեի դեմը ցույց արեք։ Գործողություններ հավաքեք ու արեք, ասեք, որ պետքա դուրս գաք։ Ես ձեր բոլորին հարգում եմ, ես կարդացել եմ ձեր նախընտրական ծրագրերը, ես հասկանում եմ ձեր թիմերի հոգեբանությունը այս պահին, հասկանում եմ, որ ոբշեմ, որ թևը ոնց որոշելա տենց պետքա գնա, բայց հարգելի ձյաձյաներ ջան, այս ոնց ասեմ, դուք որ թվի պլանով եք առաջ գնում, կարելի է տենց անհամեստ հարց, դες վաբշե կարելի է անհամեստ հարցեր տալ։ Ես Նիկոլին ոչ մի հարց չունեմ տալու։ Ես գիտեմ ինքը թուրք է, ես գիտեմ, որ ինքը այս պատերազմը սկսում է, ու ինքը չի էլ հաշվարկել, ես գիտեմ, որ թուրքը իրան ինչ-որ բաներ խոստացել է, ինչպես որ Արցախի դեպքում։ Ես գիտեմ, որ կրկին նպատակը մնում է Ռուսաստանին քարկոծելը, ոչ թե Ռուսաստանի որպես պետություն, ռուս-հայկական հարաբերությունները, որոնք շատ ավելի թանկ ու հին են, քան այլ պետություն, որը երբևէ ունեցել է նման հարաբերություն Ռուսաստանի Դաշնության հետ։ Ու դա պետքա պահպանել, հասկանում եք։ Ճիշտ մարդիկ պետքա դա ճիշտ կերպով պահպանեն։ Մենք պետքա հստակ մեսիջ ուղարկենք, ում հետ ենք, ում դեմ ենք, ոնց ենք պատկերացնում մեր պաշտպանությունը, ոնց ենք պատկերացնում, որ կարա թուրքը մտնի հայկական դիրք, ինքը մինչև ատամները զինված, մեր զինվորներին, որ սաղդ գրում եք, բա մենք բանակ ունենք, բա ուր է բանակը, մենք ունենք առյուծների բանակ, որի գլխին կանգնած է ոչխար վաղոն, կարելի է ասել մորթվելուց 5 պակաս ոչխար վաղոն, Բայրամի ուլ ոչխար վաղոն, որը ասում է, տղաներ մի կրակեք, որովհետև Եթիմ Կապիտուլյանտը կրկին անգամ գերագույն գլխավոր եզա ինքն իրան նշանակել, չէ՞։ Ու ինքը ասում է, ինքը դիվանագիտական ճանապարհով է ուզում լուծի, դիվանագիտություն, զենքով որ վրեդ գան, այդ դիվանագետ խրենով։ Դու պապուտ արտակնոցի անցքը վազելով Երևանից մինչև Իջևան, քանի վայրկյանում կվազես կմտնես, որ թուրքի զենքը ռոժի չերևան, աննասուն թուլա։ Տղեկի ձեռից զենքը վերցնում են թուրքերը,
ու նկարելով ու խայտարակելով քշում են իրանց դիրքերից ու գրավում են իրանց դիրքը ինչի է նկարում Տազիկստանը հա ու հետո ու դուք բոլորը տնտիմությունով նստում եք ու գրում եք պաշտպանության նախարարությունը բանը ստում է այ հիմա պաշտպանության նախարարությունը ճիշտ ասեց Ալեն Եթիմ Շուն Սիմոնյան անասուն հայվան ցեղ եղջերավոր անասունի ծնունդը Սուտ է խոսում, հլը տեսեք ինչ է գրել, հլը տեսեք դտում է ինչ է, ես չեմ ուզում տենամ դտում է ինչ է գրել, ես է տեսել եմ Արցախյան պատերազմում, ես Արցախյանից հետո չեմ պատկերացնում, որ դտում, ալեն, բնա, ու չգիտեմ ինչ գրողի սև ջհաննամ, ինչ որ ուրիշ բան են գրելու, կամ թուրքը ինչ որ ուրիշ ձևով է աշխատելու, որ դուք հոգեբանորեն ձեզ նախապատրաստում եք, որ դե ուզում է Սյունիքից այսքան գյուղ, Տավուշից այսքան գյուղ, Արարատի մարզից ես ինչն է ուզում, դե Գեղարքունիքից էլ ես է ուզում, դե Մեղրին էլ ուզում է, այն էլ արդեն ստորագրել է, ցեղասպանության պահանջատիրությունից արդեն հրաժարվել է բան, դե դա էլի, այդտեղ կգա կկանգնի։ Այն որ ասում եք, դե Արցախը տանք, այդտեղ կգա կկանգնի։ Հետո դե դիրքերը թող առաջ գան, բրծել այս պատերազմը, բան տենակ իրար հետ ինչ ենք անում, դե կգա մի քիչ դիրքերը կդնի կկանգնի։ Դիրքերը դրել է, եկել մտել է Հայաստան։ Իրեն սահմանված տարածքից շատ ավելի մեծ խորությամբ։ Դե հիմա տենց է, դե հիմա թողը տենց արեց, դե կարևորը երեխեքին չկրակեց, դե առանց փամփուշտ, դե առանց կրակոց, կարևորը Երևանի տժժիկ կաֆեները ու չգիտեմ ինչերը։ Կգա, էդ էլ կտանք, ռաստորագրել է, այդտեղ կկանգնի։ Ու չի կանգնում, եթե դաշն ձեր ձեռքին կա պլան, որ մինչև հունիսի 20-ը այտենց Էրդողանով բանով համաձայնեցված ոչ մի սյուրպրիզներ չի լինելու այս կոմենկում, կա հասկացողություն հայրենապաշտպանության շատ կարևոր էլեմենտ է գրեգր կա, երբ որ քո ինքնությանը կպնում են նման ձևով, այսինքն մեր տղաները, այսենց իրանց հայհոյելով, Ռուսերեն են հայհոյում, հրմշտելով առաջ են տանում, որովհետև պապու Արտակ նոցից ծնված ոչիլը ասել է, որ այդ տղաները չկրակեն, որտև ինքը դասելի խաղ այսի տղանի չմիրնին հանյուն ոչինչի եթիմ անասունի ամուսին կոչեցյալն է։ Ինչի է Տազիկստանը դա անում։ Գիտեք ինչի է անում, ինչ է ռուսերեն անում։ Որտև իրենք նպատակ ունեն ավելի խորը մտնեն, չէ՞։ Վրաստանը էլ հետ է, չէ՞, Թուրքիան պետք է ամբողջ Անդրկովկասը կլանի եւ ուտի։ Դուք ուզում եք ինչքան ձյաձյայական վերամբարձ երկնակերչափի, չգիտեմ ինչ պլաններ ես ունեք, ես չգիտեմ ինչ ունեք, ինձ արդեն էլ հետարքիր չի դուք ինչ ունեք։ Դուք 3 տարի է, ես չգիտեմ ինչով եք զբաղված։ Բայց ինքը այդ կադրերը նկարում է, դնում է իր ադրբեջանական ու թուրքական սոցցանցերում, որպեսի ռուսալեզու այլազգները, պոտենցիալ իսլամիստները, կենտրոնական Ասիայից, Ռուսաստանի Դաշնության տարածքից, տեսնեն իբրև թե հերոսական տազիկական բանակը, որին հանձնվում են առանց կրակոցի։ Դա նշանակում է, որ նրանք պլանավորում են հավելյալ հարձակում եւ իրենք հավելյալ զինվորների կարիք են զգալու եւ առհասարակ երբ որ այդ խայտարակ թանգարանը ստեղծել են որտեղ հայ զինվորներին ծաղրի են ենթարկում իրենք այդ վաքսից այդ բաները այդ ատելությունը իրենք մի քանի տարիների հարձակումների պլան ունեն անընդհատ այդ ատելությունը սերմանելով ու ցույց տալով իրենց այսպես կոչված հաղթական բանակի չգիտեմ ինչ է իրանք նոր զինծառայողներ են հավաքում կարող է լինի վարձկանական բանակներում կարող է լինի գան ուղակի բանակ որովհետև Թուրքիան է փող տալիս հիմա պաշտպանության նախարարության աննասուն եզի հայվան Լևոնի Նավթալինի 90-ականներից մնացած ջեբի թաշկինակ եթիմ Վաղոյ վեջն է դա ջեբից որ վաղո կոչեցյալը դուս է գալիս կեն մյուս ջեբում Անդոնն է վերընկած Ջհանգիրյանի հետ միասին իրար քթից շարիկներ են հանում իրար կտցնում են ասում են քո շարիկի անունը կլինի դեմոկրատիա իմն էլ կլինի ազատ անկախ դատական համակարգ ու տենց իրար կտցնում են ու տենց իրանք այդ կարմիր բանի մեջ 90-ականներից թաղված են որ ամենա բաներն են ինչ ասեմ
ամենաստահակ կերպարներն են։ Այդ անասունները Լևոնի ծրագրով դեռևս 90-ականներից թուրքերի հետ քիրվայություն բանես կոմենկոմ այդ ոչխարի ղեկավարության տակ մեր առյուծ տղերքը պաշտպանված են Արցախում մեր առյուծ տղերքը կռվելուց պաշտպանված էին Վաղո Կոչեցյալը Արցախի պատերազմի օրերին եղերա Կոկոլնոցում այսինքն կառավարական շենքը մտել դուրս եկել, աշխատելա որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի ռազմական գծով խորհրդական, որի պայմաններում կարևորագույն տվյալներ տրվել է ադրբեջանա-թուրքական կողմին, որոնք վերացրել են հոբ համակարգը, Արցախ եւ Հայաստան, եւ դրանից զոհվել են այն բոլոր տղաները, որոնց մի մասն է դեռևս թաղված եռաբլրում, մյուս մասը սպասում է երբեն իրանց մասունքները գտնելու որպեսի հողին հանձնեն։ Դուք ինչքան էլ օպոզիցիա ընտրության գնացող պլաններ, տտապապապա, այսինքն ես ես ֆոնի վրա եմ, ես դες ուզում դուք մեր պերսպեկտիվան տեսնեք, մենք հասկանում ենք ձեր պերսպեկտիվան, դաշին կազմեցիք, հուշագրերը ստորագրեցիք, մենք կգնանինյա մամա միսու պատապի, այսաղ մենք տեսնում ենք, հասկանում ենք, օքեյ, տենց է գրած քաղաքական կուսակցությունների սցենարները, օքեյ, we get it, հասկանում ենք, հիմարություն բան չկա ստեղ։ Դուք հասկանում եք մեր պերսպեկտիվան, որ մենք այդ գերիների ֆոնին դեռևս չվերադարձվող գերիների, չգերեվարված 250 ադրբեջանցիների ֆոնին, մեծացած եռաբլրի ֆոնին, ու այն ֆոնին, որ մեր տղաները դեռևս անպաշտպան են, որտեղ իրանց գլխին դեռևս նստած է Վաղոյա նման գոյակցություն, մեր տղաները անպաշտպան են, դուք մտածում եք, որ այս անգամ այս մի կռվի սցենարը ուրիշ ձև է լինելու ու դուք էլի փորձելու եք գնաք, ես այսօր երկրորդ լայվ եմ անում, որտեղ ես անդադ մտածում եմ, ինձ ասում են, գնանք դուրս ինչ անենք, մեզ առաջնորդա պետք է կոմենկոմ, ինձ մի գրեք, դուք ունեք ձեր սաղ ընկերները, կամ այս դաշինքում են, կամ են դաշինքում են, ձեր բոլոր ընկերները, դուք ամաչում եք ձեր ընկերներին հարցնեք, ասեք ձեր շեֆը ինչ է մտածում այս վիճակի մասին, կամ դու, շեֆը ջանդամ, որտեղ որ ազգային ինքնությանն է վերաբերվում, կուսակցության խնդիր ստեղ չկա, դաշինքի խնդիր չկա, երեխեք։ Կազմեք այդ goddamn ժամանակավոր կառավարությունը, կազմեք, հետո թող դառնա, կարա Ազնիվ մրցակցության պայմաններում ինչ եք ընկել ձեզ համեմատում այդ անասուն Դավաճանի հետ։ Դավաճանը պատերազմը չի բերում, որ ընտրությունների ձեր հացին վայիս լնի։ Ինքը ձեր ընտրությունների կուտը գցել է, որ ամբողջ հայության հացին վայիս լնի թուրքը։ Ինքն է չի մնալու իշխանության, ինքը գիդի եթիմի պես փախնելու է գրգռուղուսով ջահաննամը։ Ինքը էդ է անելու։ Ու ժողովուրդը նստած է բաց թիրախ, այն ժողովուրդը, որը ձեր էլեկտորատն է, որը պետքա ձեզ ձեն տա, ու դուք նստել եք, ու դուք իրար հետ չեք հանդիպում, դուք իրար հետ չեք խոսում։ Դուք իրար հետ ընդունակ չեք, հանուն հայրենիքի քայլել փողոցով։ Եվ բոլորդ միաժամանակ հայտնվեք մի բեմի վրա, առանց կնիկական մեկը մյուսի մեջքի հետևում իրար թիմերի միջոցով բամբասանքներ փոխանցելու։ Դա տհաճ է։ Դա վայել չի այդ կալիբրի մարդկանց։ Ու ձեր քաղտեխնոլոգները ձեր խմբերի ձեզ կոմպլիմենտ չեն անում։ Երբ որ այս նյուանսները հիմա ազգապահպանման խնդիրը հասկանում եք, գոյաբանական խնդիր է դրած մեր առաջ։ Ոչ թե որ տնտեսությունը հանեք ոտքի, հետո էս կանեք, հետո 5 տարվա ընթացքում տնտեսությունը կաճացնեք, չգիտեմ ինչ, հետո կգան ներդնողները, բլա բլա, այնքան նախընտրական ճառեր են գլսել, այ ստեղ։ Կարդացեք մարդիկ ինչ են ասում, ձեզ հարգող մարդիկ, ձեր էլեկտորատն է ստեղ։ Ձեր դեմ ոչինչ չարած միայն այս 3 տարի ձեր կողմ, որովհետև ռազմական գործի մասնագետ, թուրքերի հետ բանակցելու մասնագետ, ռուսների հետ բանակցելու մասնագետ դուք եք։ Ու դա այդպես է։ Դուք չեք փորձում մեր հետ խոսակ։ Լրահոսում մեկը մյուսի դեմ թիմից թիմ կռիվը։ Կոնկրետ հակառուսական թեզեր տանողները հել են ընկել են, որտև քաղաքական ներքին օրակարգը դա սխալ է։
կողմը դեռևս շարունակում է շրջանառել Նիկոլե Սերժի պրոյեկտներ թեզը զզվացիք թողիկ դաժե եթե տենց է որ տենշ չի արա Հիմա իրար օժիտի վրա մուննատ գալու ժամանակ չի ում կամբինացին Յուգոսլավիայից էր թե Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունից էր մերեն բանին չի Հիմա դուք պետք է կանգնեք ժողովրդի կողքը, որ է սահմանի կանգնած զինվորը ու այդ զինվորի ծնողը, ում ձեռքից զենքը առել են, իրան քացով խփելով հանել են։ 2 օր առաջ գյուղացիներին ծեծել էին Վարդենիսից, ուղարկել էին այն կողմ։ Վարդենիսցիներ ջան, Գեղարքունիքցիներ ջան, այդ մատաղը, որ ես ինչ ասացի, որ մորթել եք այդ եթիմի ոտերի տակ, դուք հասկանում եք, որ սատանային չի կարելի մատաղ անել։ Դուք հասկանում եք որ այդ մատաղը, որ դու անում ես սատանային, իսկ ինքը սատանայի է, ինքը քո զավակին է վերցնելու, ինքը քո հողն ու ջուրն է վերցնելու, ու դու այսօր փախնում ես։ Հետո եկել են, վերին շորժագյուղում եկեղեցու, Տեր հայրին է զենքով սպառնացել։ Դուք պարտավոր եք ձեր ժողովուրդն է, դուք ոչ թե տուր պետք է անեք ճոխ ավտոբուսներով ու բացեք ճոխ շտաբներ գյուղերում։ Բուտիկ չեք բացում։ Դուք մարդկանց ոտքի անեք, ոգեշնչեք։ Մի ասեք հաշվիր իմ այդ օրերը, եթե իրողությունը փոխվել է գեոքաղաքական իրողությունը։ Ու ես հատուկ մանրամասն լայվ եմ արել թուրքական այդ գծի մասին, որը ամեն վարքյան ընդունակ եմ մաքսիմալ փոփոխություններ կրել, մաքսիմալ ճկունություն ցուցաբերել, որպեսզի մաքսիմալ արդյունք քաղի ամենափոքրագույն անգամ հնարավորությունների պատուհանից։ Ախր հենց այնց չեմ խոսում։ Ես ձեզ նվիրված չեմ որպես անձերի, ես նվիրված եմ ձեր գործին, հանուն հայրենիքին է այսօր, ունի այս որակի թշնամի, որը գիտի իր պատուհանը փակվում է, քո ընտրությունը իրան հետաքրքիր չի։ Ինքը մինչև ընտրություն կարա գա մտնի ու բոլոր հայրենասերներին Պրոստը շարի պատի տակ ու գյուլի ու ոչ մի ԱՄՆ դեսպանատուն ու ոչ մեկ ոչինչ չի ասելու ու իրանք դրա փորձարկումներն են անցկացնում երեք երբ որ Խոսրով Հարությունյանին ձերբակալած այդ ձևով դուրս էին հանում այս զոմբիկները որ անասուն սմայլիկներ են դնում զոմբո ֆաբրիկաներ այդ պասպորտները որ բաժանում են որ խուճուճ անասուն եթիմից իպտես ձեներ հավաքեն ու չգիտեմ ինչ էր իրենք ձեզ բոլորիդ հետևից են գալու Դրա համար են այդ կադրերը անընդհատ հասկանում եք, պատերազմը չի վերջացել այնքան, որքան ցեղասպանությունը չի վերջացել այնքան, որքան շարունակվում է թուրքական այն ռոպագանդան, որ հայը սորտ չի, ազգ չի, ինքնություն չի, լեզու չի, մշակույթ չի, ժառանգություն չի, ինքը կրոն չի, հավատք չի, ինքը զինվոր չի, ինքը հողագործ, արվեստավոր, արհեստավոր չի, հասկանում եք, սա շարունակվող ցեղասպանություն է։ Ու դուք շարունակվող ցեղասպանության պայմաններում չեք կարող իմ լրահոսը լցնել նախընտրական լոզունգներով ու պահանջել, որ ես դա ընդունեմ, որ դա է ճիշտը, որտեղ թող թուրքը գահացնի Երևան, մենք գնում ենք մինչև 34 օր։ Ոչ, դուք պետք է փոխեք այդ ստրատեգիան, դուք պետք է միաբանվեք, դուք պետք է միանաք։ Հիմա շատ հարգարժան Արա Աբրամյանը Ռուսաստանից գրել է այսպես բան Կարդամ, խնդրեմ, այսօր ա գրել, այն մի լայվից հետո ա գրվել սա, հրապարակվել, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքական ուժերին կոչ ենք անում, պետության համար այսօր հասական պահին միառժամանակ մի կողմ թողնել տարաձայնությունները, հավաքվել կլոր սեղանի շուրջ, կարող ուղղանկյուն լինի, համատեղ ուժերով գծել պետության անվտանգային խնդիրների լուծման ճանապարհային քարտեզ, այն դիտարկելով որպես գերագույն նպատակ բոլորի համար Այս մասին հայտարարություն է տարածել Ռուսաստանի Հայերի միության նախագահ Արա Աբրամյանը։ Նախընտրական մրցավազքում մեր ուշադրությունից դուրս է մնում հայ մարդու, մեր քաղաքացու ամենակարևոր անվտանգության հարցը։ Արա Աբրամյան ջան, ձյաձ ջան։ Երբ որ գալիս էր ընտրությունների գնայր ու կուսակցություն ստեղծեր, այս պահի մասին չէիր մտածել։ Ասենք են, որ ես փորձագետներ, մենակ ես չէ, տնտեսական անվտանգության փորձագետներ, առողջապահական անվտանգության փորձագետներ, ներքաղաքական անվտանգության չէ, ներքին դեմոկրատական вообще իրավիճակի սկսվում է էլի։ Okay, good։ Սկսվում է էլի։
աղբեր զենք տվեք գնանք։ Այդ մարդիկ, որ հրապարակում հավաքվել են, աղբեր զենք տվեքի փոխարեն նախ պետքա այն մարդը, ով որ զենք տալու թույլտվություններն է տալիս, ու եթե վերլուծաբանին է ես դա կգրեի, բոլոր նրանք, ովքեր հրապարակում են, սկզբում մաքրում եք այն անասունին, ով որ ձեր ձեռքերից վերցրել է զենքերը, ով որ դեակտիվացրել է մեր հոբ համակարգը, որի հետևանքով մահացել են 5000 գումարած տղաներ, որովհետև դուք չի կարելի, հասկանում եք Էյնշտեյնի դեմ բաներ անել, դուք չեք կարող նույն բանը անել նույն կերպ եւ ստանալ այլ արդյունք չի լինում։ Սկզբում վերցնում եք անասունին, մտցնում եք մի հատ բունկեր, խալադիլնիկ, չգիտեմ ինչպես 3 շարժումով, ուխտին հանել սառնարանից եւ փոխարենը դնել փղին սառնարանը, օքեյ, մի բան արեք։ Այս բաները չի աշխատում, որտեվ ինքը այս օգտագործելու է հիմա։ Ինքը նույն ֆինտու ֆլուշկաները, այն որ կանգնում էր ինչ-որ սենց պլացդարմ, չգիտեմ, գնացել էր, պալիգոնում կանգնել էր, այս շեշ ինչ էր գոռում, դուք կռվում եք, հանում ձեր ննջարանների, հասնում են ննջարաններ, չէ, արդեն թուրքը։ Բարեբախտաբար մարդիկ ջուր խմելուց մահանում են, Սիսիանում լիքը մարդ թունավորվում է, այն ջրից, որը թունավորել է Ադրբեջանը, որ եկել է Սև լիճը գրավել է։ Տիգրան Ավինյանը գնացել է Սագի լճում նկարվել, ասում է Սև լիճն է, ու դուք սաղը ասում եք, վայ Տիգրան Ավինյանը խաբեց, վայ Տիգրան Ավինյանը չի, վայ Կոկոլը եսի ինչ, օքեյ, չգիտեք որ նույնն է, այդ նորությունը, այդ ոնց որ ռուս ասի, վայ հունվարին ձուն եկավ։ Ոչ մեկ չի կարա, գնա, հաստատում գնա կրվի, եթե իրա թիկունքում շռան վաղոնակները կարտահայտությանից համար, բայց արդեն հնարավոր չի, նստած ազգային ժողովի պաշտպանության հարցերով Անդոնը ու էրատուի մարդը այն հրաման տվողն է, թե ինքը Թուրքի վրա կրակի, թե չէ։ Այսինքն ընդդիմությունը պետք է հիմա գնա այդ տղեկի կողքը կանգնի, ասի առաջինը, հա, մենք վերցնում ենք այս յետիմի շանը, then we take Berlin, ինչպես ասում է դասական երգը։ Ամենակարևորը հենց հիմա այս անասունին հար ինչ չեք անում։ Ով է ձեզ ստեղանալու, Ամերիկան է նեղանալու, Ռուսն է նեղանալու, դրա շարիկ եք գլորում բաների դեմ, արա, բոշկա եք գլորում տոիստ։ Հանեք այդ յետիմին, հանեք այդ անասուն փալաս շան անասունին, հանեք ռադար է կտուց, ձեր համար աշկի լույսա թանկարժեք չգիտեմ ինչա, պայք մի տեղ բրլանտի բաներ չունեք ձեր տրերում սեյֆեր բան, մեջը դրեք, առավոտը բացեք դեմը լապ դրեք, ամեն օր մի հատ քյալա դրեք դեմը, 2 հատ խաշ, մի 3 հատ քյաբաբ, գիշերները որ տենց սոված կմնա լապից, թող ուտի, կողքն է մի հատ ուրիշը տենց բան, ընդեղ չգիտեմ ռուբիների ու չգիտեմ ալմասների ու չգիտեմ ինչերի սեյֆում, բանին դրեք, էրատուին դրեք, այն մյուս կողքը բա, ոբշե մի հատ գցեք, մի հատ բունկեր գտեք, իրանք սիրում են բունկեր։ Լուկից այսպես լապը թապեք թող ուտեն, հետո նոր տղեկին տարեք կռիվ, են որ իժու պանյատնը, ու հիմա այստեղ արա Աբրամյան ջան, օքեյ, ես համաձայն եմ, բլա բլա բլա, հետո, բայց ես բաները որ ասում է ուր էր ձյաս ջան, ինչ եք գնացել ընտրությունների, Արմեն Սարգսյանի հետ եք հանդիպում, այս դեսպանի հետ, այն դեսպանի հետ, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ էլ տանգո, էլ ֆլիրտ, էլ չգիտեմ, երակողմ, չգիտեմ, ինչ գրողուսև ջանդամ, ընդ Վազգեն Սարգսյանի աղբերն է մեյդան ընկել, այդ յետիմ անասունի գրածը շեյր անում են մի յետիմ անասունը Ամերիկայից, որ ասում է ռուսների զենքից հրաժարվեք, Ռուսաստանից հրաժարվեք, ու ինքը սաղքյանք չի էլ կռվելու Սերժ Թանկյան կոչվածը, ու ասում եք Նախընտրական մրցավազքում ուշադրությունից դուրս է մնում հայ մարդու, մեր քաղաքացու ամենակարևոր անվտանգության հարցը։ Հենց հիմա զինվորի անվտանգության հարցն է դրած։ Զինվորը ուզում է գնա կռվի, զենք է ուզում, բայց դու յետիմին թողել ես գերագույն գլխավոր հրամանատար։ Ու էդին ցավն է։ Մի տարվա ցավը, որ ես անդադ ասում եմ, գալու է հարցակվի ու գերագույն գլխավոր հրամանատար ելնելու է յետիմի ծնունդը, որը ծախել է սաղից։ Ցեղասպանությունն էլ ակցիայով ձրի է տվել։ Արցախը Հայաստանը ցեղասպանությունը դմոռացի գնա։ Դուք կուսակցություն ստեղծելով եք զբաղված։ Մինչ այդ պետք է այս լինիան բռնել ու գնալ, ոչ միաբանված, սկզբում հանում ենք յետիմ շանը, որտեղ մենակ այտենց կարա քաղաքացիների անվտանգությունը ապահովենք, ու դա կարա լինի միայն միաբանված միացյալ որոշմամբ։ Երբ որ միացյալ որոշման բոլորդ իրար հետ եք, թե ԱՄՆ դեսպան, թե Ռուսաստանի Դաշնության դեսպան, թե Ֆրանսիա ԵՄ, մյուսները գիտեն, որ սա համահայկական զարթոնք է, որտեղ սա
Բոլորը ընդեմ այդ եթիմ անասունի։ Ու ոչ թե քաղաքական աթոռի համար ԼՏՊ անասուն, որ հետ գաս իշխես, չէ, արա։ Ժամանակավոր կառավարության ինստիտուտը այդ որ տենց գրում եք, ասում եք, վայ, եթե գնան իրան վերցնեն, չի լինի միայն ընտրություններն են լիգիտիմ ճանապարհում, մանավանդ որ իրավաբան լնելով եք այտենց գրում, արա ես ասում, դուք կտցրած եք դուք լրիվ, երեխեք ջան, դուք Երևանում եք, իրավաբան եք։ Հորս արեք, բայց որ թուրքը գալիս է, ինքը չգիտի որ դու իրավաբան ես եղել, դու եղել ես այս դյադի, ասենք, թիմից, այն մի դյադի չգիտեմ, չի նայելու տարբերություն, մեռնեմ ես ձեր սրտին։ Մեռնեմ ես ձեր ջիգարին, մի արեք սենց բաներ, երեխեք ջան։ Ժամանակավոր կառավարության ինստիտուտը որպես այդպեսին ստեղծվել է, իմенно որպեսի այս պրոմեժուտочный, հա, այս միջանկյալ տարօրինակ ժամանակը, որ այդ բարի հոգեբանական իմպերատիվները չկան մարդկանց բանի տալելու ընտրությանից, մարդու երեխան նոր է մահացել, այն մեկին էլ ման է գալ, այն մեկը в общем կատղում է որ տենում է իր երեխուն ինքը ման է գալիս տնստել կաֆում տժիկ մժիկ, այն մեկը կատղում է որ տեսնում ես մեզ մեկը իր երեխու մավան դիմաց ինչ որ փող ստացել ինչ որ էռատու անասունից, հա, թուրքից եկած փողը, այդ փողով գնաց է մաշինա առել ու ինքը պահանջատեր չի, իր երեխու բանը ծախել է в общем գլուխը։ Սիրտը խառնում է, այս սրային իշն ալնում, այն մեկը ոչ թե հիասթափվել թողնել գնալ Լեսյանեյան։ Մենա չէ։ Այդ 2018-ին փողոց փագել են, չգիտեմ, ժեխը, չգիտեմ, մոռացեք դրանց, երեխեք ջան, ոչ մի երկիր չի փրկվում ժեխի կողմից։ Դուք մի ժեխացեք։ Այդ որ մի երկրում է, դեմոսը տենց մեծամասնություն եղել։ Որպես դեմոս սխալներ եղել է, որ ժեխը եկել լցվել ասես պռնկից թափում է թխմորի պես, որից ոչ մի բան չես կարա թխես։ Բայց դուք պետք է պարտավոր եք։ Այդ 45000 հոգիներիք չի, 50000 հոգիներիք չի, ինչ է հերիք չի։ Բա որ ընդդիմություն բանակի հետ միաներ գեներալիտետի հերիք չէր։ Այս ինչ նախընտրական խաղեր, ինչ է նշանակում Օնիկ Գասպարյանը գնում է ինչ որ ընտրական շտաբում աշխատելու ցուցակներով չի։ Ոնց կարելի է Օնիկ Գասպարյան։ Ոնց կարելի է։ Ոնց կարելի է Արա Աբրահամյան։ Բա երբ պետք է, դրամ ես կողմ եմ որ ես լինի, ես այնքան եմ ասել լեզուս մազոլ է դարը, որ պետք է միաբանվեք նստեք սեղանի շուրջ, կլորա թե ուղղակյունը չգիտեմ, որտեղ ես առաջարկել եմ էջմիացնում սեղան։ Էջմիացնում սեղան ու փակ սենյակ, ու որ այդպես դուրս չգաք, ու գիտեք այդ երբ եմ ասել, գիտեք 2.5 տարի առաջ եմ ասել։ Պետք է միաձայն որոշումը կայացվի բոլորի կողմից։ Դա պետք է լինի հայ, քաղաքական, դիվանագիտական, առևտրային էլիտան, ոչ թե դոդանոց ու ժեխանոց ու լֆիկնոցը։ Իրանց вообще պետք է բիզնեսի առումով կրտել է պետք իրանց, կրտել չէ։ Իրանց բիզնեսից պետք է կրտել կամ քաղաքականությունից պետք է կրտել, ընտրությունը տակ թող իրանք որոշեն։ Բայց այն իրականը։ Ու դուք դա դնում եք Մյուս երկրների դեսպանատների դեմ ասում եք էս այն վիճակը իմ ազգային գերակաշահը թելադրում է, որ ես ցեղասպանության պահանջատիրությունից չեմ հրաժարվում եւ դրան կողմ են մեր Սփյուռքի բոլոր համայնքները, բոլոր համայնքային կառույցները միաձայն Իրան, Լիբանան, Իրաք, Սիրիա, Հունաստան, Ֆրանսիա, Բրիտանիա, մյուս երկրները որ կակ, բայց պրոստը քիչ չեմ ասում Ամերիկայի Միացյալ Նահանգներ, East Coast, West Coast, մեջտեղ ընկածնել հետը, սաղդ միաձայն, այդ որ մի երկիր նայելնելու ասի, չի, լիգիտիմ չի, ես կոմինքում, միայն ընտրություններին չի, որտև ԱՄՆ դեսպանն է ասել, ԱՄՆ դեսպանն է նախագահը, Բրիտանիայի դեսպանն է ճակատագիրը որոշում, ժամանակավոր կառավարության իրավական համակարգը, միացած լեկցիա անցկացրեք, մի հատ բացատրեք բոլորին, Դեմոսին ոչ թե սենց սմայլիկ դնող ժեխ անասուններին, է ժեխը եթիմա, գնա այնտեղ կֆուր քյաֆար, գնա Նիկոլի ջուջուլները կեր ոբշեմ, տենց մենակ էտ եք դուք հասկանում, ձեր ուղեղը Նիկոլի ջուջուլով ասնված, սաղ ձեր ուղեղը էտա, գնա այնտեղ եթիմ, դու ժամանակավոր կառավարության իրավական համակարգը հասկանալու ու դրա կիրառումը вообще, ինչի եք այսպես կեղծ օրակարգ դնում, կողը բռնած ասած գնում եմ ընտրությունների, ախպեր ջան, մի գնա ցավը տանեմ, դու գնում ես ընտրությունների, սաղս մեռնում ենք, մեռնեմ ջանիդ, միանը մեռնեմ ես քեզ, հարգում ենք, մեռնում ենք ձեր համար, հորս արև, միանեք ես բաները, միանեք, էտ իրար տակ փորոցի Ռուսաստանի դեմ խոսալը, որտև ես մի ձյաձի Ռուսաստանի հետ լավա, միանեք էտ բաները, հարը, ով ինչ կարա բերի, դու մեկը Ռուսաստան կբերեք, ով մեկը Ճապոնիա բերեք, մեկը չգիտեմ գնացեք, չգիտեմ Մադագասկարից բերեք, ինչ բերեք, չգիտեմ այս չափի մոծակներ, որ մալարիային բերում, բաց թողենք ռուսը բանը, թուրքական բանակի վրա, չգիտեմ ինչ կրեատիվ է, ինչը։ Մտածեք, միացեք, որ ձեր այդ միակ ճիշտ կոնսենսուսը
Աշխարհը տեսնի, ասի, արա, հայերը այս դարում չեն ուզում մեռնեն վտոգ է։ Ոնց որ այդտեղել է 90-ականների Արցախին։ Ու ոչ մի ռուս փորձագետ կամ չգիտեմ ինչ չելնի չասի 90-ականներին ուրիշ էր հաղթեցիք։ А сейчас вы, որ ինչ է ասում, ты сегодня не такой как вчера, ها։ Իրանց գործը չի։ Мы не только такие, как вчера, но ми բան էլ ավել, ոնց ԱՄՆ դեսպան ասում, ես ուզում եմ 2018-ի ընտրություններից մի բան էլ ավել, հա, 90, ես ուզում եմ 90-ից մինչև 94 թիվ, բալի մի բան է ավել, են նրանով, որ ոչ մի Սյամոյի շուն են ասում, ոչ մի Լևոն Տեր-Պետրոսյան, չի գնում Թուրքիա, չի դայաղնում զինադատարի համաձայնագրով, ասում է կապիտուլյացիա, աննասունի թուլը, ու այդ անումը Բաքվի մատույցներում, որտև չի եղել այդ այս պետությունները, Նույն այդ քոչվոր ցեղ վերցնի իր յետին չեղած իր քոչվորական պատմությունը վերագրի ինձ ու չէ Սորոսի լակոտներ ոտի արած կնգրին ասին այո որովհետև երբ որ սկսում ես խոսել փոխադարձ այսպես պատմությունից խոսում են ազգերի երկու կողմն էլ իրար ասում են որ չկա երկու կողմը յետի մի թուլ է կարա որ քեզ ցեղած սպանել են չկա երկու կողմ Այ դա տանասունով էր թեզը առաջ էր տանում բաներ լարայս մարայս շմարայս իշ գրողուսև ջահաննամես Մեկ Արսինե Խանչյանը բան իսկ կոնֆլիկտի երկու կողմերը որ շատ հավասար էին դարբերություն չի գա աթողին վրա թուրքը դարածքը հող sorry որ հող ասացի դուք այդ բառը չեք հասկանում կարևոր չէ դարածքին վրա հայ կփնագի կամ թուրք կփնագի Լարուշ ու Արսինե մանանդ Արսինե որի պրտը ցեղասպանության մասին ֆիլմերում ես հենց հիմա մի հատ թուրքական ընտանիք բերեմ սիրուն Գերդաստանով մտնի ձեր տանում սկսի ապրել բայց պայմանով որ սկզբում քեզ տանջում է մարդու տառաջ Բայց ոչ այնքան որ մեռնես Այդ վերջին շունչդ որ հələ պետք է տաս այ այդ վերջին շունչով տեսած աչքերով պետք է նայես ոնց է քո մարդուն տանջում ջոգիր Հետո երկուսդ միաժամանակ շատ ռոմանտիկ ձևով սիրուն սցենար է չէ տես լիքը հայ են մորթեն չէ թուրքը հետա Երկուսդ տենց շունչերն տալիս եք աստծուն վերջում բանը մուրհակն է ստորագրում եք որ այդ տունը տալիս եք ձեզ մարդասպանողի okay որ այս հանցագործը Մի անգամ էլ խաղաղասիրական, բարի դրացիական նկարտումներից ելնելով, պատահաբար մոլորվել էր կանադայի ձմեռներում ու հայտնվել էր, որտեղ անց որտեղ, ձեր տանը, մտել էր ձեր տուն, ասել էր, այս հայ եք, ասվեք հայ ենք, վայ կներեք երեխեք ջան, մեր տրադիցիաների մեջ մտնում է, որ մենք ձեզ պետքա ոչնչացնենք, դուք էլ ասում եք, քանի որ մենք multicultural продвинутый զարգացած, ասանք զույգ մնենք, հրամե հաջիս, ինչով կցանկանաս ինձի մերցնեն, յաթաղանգը հաջիս, խոհանոցի մեծ տանակ, որտև քիչ մասանք յաթաղանի դժվարություն կա Կանադայի մեջ, բայց գիտես ասանք, երբ որ Կանադայի մեջ ասենք գեղեցիկ տոնը ունենք ամերիկացիներու Thanksgiving երբ որ գնշենք գոր այս շուչապ տանակներ կբերենք որ այս շուչապ հնդգավը ասենք փոր բադրինք բան ասանկանանք sorry որ հնդգավի անունը անգլերենով turkey է բան աս տանակը գրնամ քեզի դալ հանկիստ ժամանակիդ նայելով հանկիստիդ նայելով նախընտրությունները նայելով ուզած ծևով ինձի մերցնես ասենք գամած գնաս վերեն գդրտել վար գամա վարեմ վեր multiculturalism չէ Այսինքն չկա չէ հավասարներ անասուններ Այսինքն եղել եմ ես այդտեղի բնիկ, այդ իմ հողն է եղել, այդ իմ ջուրն է եղել, այդ գյուղատնտեսությունը, այդ մշակութային ժառանգությունը, հավատքը, այդսաղ ես եմ ստեղծել, ինձ է տրված եղել, եկել եմ մի հատ անասունի թուլա, մի հատ քոչվոր կենթանի, որ ասել է չէ, սա սաղդ կսպանեմ, ես իմը կլնի։ Ու արել է, որտեղ քոնումը ետիմներ են եղել, չկռվող։ Ու հիմա եկե մտելա քո տունը, ասում ես Արսինե Խանջյանը չի նկարվել, ես սաղ կինոներում, ես եմ նկարվել։ Ես Արսինե Խանջյանի ամուսին Ատոմեգոյանը չի ինձ նկարանել, ես իմ թուրք մարդն է նկարանել, ես հայերը, սաղ ինձ գողացել են, ես ֆիլմերը սաղ մերն է։ Այդ է անում թուրքը, Արսինե Խանջյան ու Լարը Շմարը են մնացած անասունները։ Ու դուք ձյաձեր նստել եք այս կատաստրոֆայի, այս ցեղասպանության վիճակի մեջ, ու ինչ որ նախընտրական սլոգաններ եք լցնում մեր լրահոսում։ Ու մենք չենք կարում քնենք, ու մենք ոչ մի բան, դուք պետքա այդ ցասումը բանը որ կա, այդ նորմալ է, երբ որ դուք տեսնում եք, որ դա մեծամասնություն է մարդկանց մեջ, այտենց մի էլի տիպը դուք այդ սաղ ջոգում եք, մենք էլ դեբիլ ենք, բան չենք հասկանում, մենք պանիկա ենք տրվում, դուք էլ փրկիչն է գալիս ասում եք, ոչ, պետք չի, հանգիստ մնացեք, ես հիմա ձեզ կփրկեմ։ No, բոլորս միասին աշխատելով պետքա փրկվենք։ Ու այդ ցասումը պետք է առողջ ձևով արտահայտվի։ Այսինքն պահեր կա քաղաքական օրակարգը գալիս է առաջին
պլան, պահեր կա, ինքը պետք է գնա հետին պլան, համազգայինը պետք է գա առաջին պլան։ Այս մարաթոն չի է, որ դուք ամեն մեկը մի լինիա վերցնեք, ազգին էլ այտենց պարակտեք ամեն լինիայով վազեն, իրար ասեն, տես, ես քեզնից առաջ եմ, ես քեզնից չի կարելի տենց։ Որ անտառում մեծ հրդեհ է, բոլոր կենդանիները գիշատիչ եւ ոչ գիշատիչ համատեղ միասին բոլորը վազում են դեպի ջուրը։ Ու ճանապարհին իրար չեն մրցում, ուժեղները օգնում են թույլերին անգամ։ Հիմա այդ իրավիճակն է, ու եթե դուք այդ տարբեր քաղաքական կուսակցություններից ուղղություններից եք, երեխեք ասեք, որ տենց չի։ Ես այդպես եմ տեսնում, ասեք, որ ես սխալ եմ։ Բայց այս սա ուշացած է, չէ, երբ է այս հրաշալի առաջարկը, որ ասում եք, ուրեմն պետության առաջ ծառացած անվտանգային խնդիրները պետք է առաջնահերթություն լինեն բոլոր կարող ուժերի համար։ Հայաստանի Հանրապետությունն այսօր առավել քան երբևէ կարիք ունի համախմբման։ Մազել թով, ինչպես ասում են հրեաները, պարակտման ճանապարհը ձեռնտու է մեր հակառակորդներին, եւ հենց այդ պատճառով մենք պետք է միավորվենք հանուն մեր պետության, հանուն մեր հայրենիքի, հանուն յուրաքանչյուր հայի։ Խարիստո պարապոլի։ Շատ ուշացած է։ Հետո Հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգային իրավիճակի մասին միջազգային կառույցների եւ դիվանագիտական ներկայացուցիչների ահազանգերը, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության պատասխանատու մարմինների կողմից սպառիչ տեղեկատվության բացակայությունը Հայաստանի Հանրապետության իշխանություններին կոչ են կանում կատարել պետություն։ Ay, Ara Abraham, what are we going to do with you? Ինչ է նշանակում Դավաճանին կոչ է սանում կատարել պետության պարտավորությունը, եթե ինքը այսօր ունի մեկ պարտավորություն, որը իր թուրք օրթաղների առաջ է։ Վաճառել մաքսիմալ արագությամբ, մաքսիմալ լավ տեմպերով, ամբողջ Հայաստանը նենց, որ դուք ոչինչ հեռանալուց չոչնչացնեք, ոչ հեկերը այրեք, ոչ գինու գործարանները, ոչ տները, ոչ այգիները, ոչ բանջարանոցները, ոչ այսպես նվեր սիրուն, արինզի սպանի, վերցրու ինչ ուզում ես սարա ունեցվածքիս հետ։ Այդ յետիմին ինչ ես դիմում։ Էս ինչա։ Այսօր համ սրանց մոտ ես ուզում լավամարդ լնես, նրանց մոտ ես ուզում լավամարդ լնես։ Էս ինչ վիճակ է, ապահովել յուրաքանչյուր քաղաքացու անվտանգությունը, հանրությանը տրամադրել սահմանների անվտանգային իրավիճակի մասին համակողմանի ամբողջականության տեղեկատվություն, ես գիտես ֆրանսերենով ինչ է նշանակում, զերծ պահելով մարդկանց, տագնապ եւ անորոշություն սերմանող տեղեկատվությունից։ Արծրունամ ուզում սիրտդ կյանք։ Դու ես իշխանությունից, արծրունիզմից բացի ուրիշ բան տեսել ես։ Այս որ մենք 3 տարի սուտ ենք ուտում, քեզ բաժնեկացը շաքարակլուր ա եղել, այս անգամ ես մենակ շոկի եկել, գիտնական մարդ եք, չէ։ Դուք են Արմեն Սարգսյանը բնական գիտություններ, չէ։ Այդ խեղճ Էյնշտայնը ում համար է ասել։ Ում համար է ասել, կամ հինույները խեն ասել, երկրորդ անգամ նույն գետը չեմ մտնում, ես հոսանքը սխալ տեղա տանում։ Հետո դրանից հետո բոլոր քաղաքական ուժերին ուզում եմ ասեմ շռան վաղում ճիշտ տեղեկատվություն է մեզ ապահովելու, նա ֆիքսի այդ մոմենտը, դու ումից ինչ ես ուզում։ Ու դու բերում ես հավասարի գիծս քաշում, ասում ես բոլոր քաղաքական ուժերին կոչ ենք անում, պետության համար այս օրհասական պահին միառժամանակ մի կողմ թողնել տարաձայնությունները, հավաքվել կլոր սեղանի շուրջ համատեղ ուժերով, գծել պետության անվտանգային խնդիրների լուծման ճանապարհին քարտեզ, այն դիտարկելով որպես գերագույն նպատակ բոլորի համար։ Հայկական հզոր սփյուռքը պետք է պատրաստ լինի այս դժվարի ժամանակներում թիկունք լինել մեր երկրին, կանգնել Հայաստանի ու հայաստանցու կողքին իր ունեցած բոլոր ռեսուրսները ծառայեցնել մեկ նպատակի մեր հայրենիքի անվտանգության ապահովում։ Okay, սփյուռքը, okay։ Իսկ կարես ասես, այս 6 ամիսն էլ որ նվիրեցիք անասունին, ու դու հիմա այս անասունից սպասում ես ինչ-որ տես մարդկային, չգիտեմ ինչ, մեր զինվորների հանդեպ։ Այսօր դու այդ կադրերը որ տեսել ես, այդ անասունի շնորհիվ ում դու ստեղ դիմում ես։ Կարես ինձ ասես, այդ 6 ամիսը, որ այդ անասունին նվիրեցիր, 6 ամսվա ընթացքում դու գտել ես, ինչա տեղի ունեցել Սփյուռքի այն մի պատերազմի ժամանակ տված $170 միլիոն հետ։ Այդ որ Սփյուռքն է տալու փող էլի այս անասունին,
Երբ որ ինքը կրկին վաճառում է Սյունիք, Տավուշ, Վայոց ձոր, Գեղարքունիք։ Ու այդ սաղը վերցնելու, դուք մի դրեք, այս գյուղը, այն գյուղը, այդ չգիտեմ ինչ է, այն չգիտեմ ինչ է, ու Արցախի համար քյալը եք տալիս իմ դեմ, ես ասում ենք Արցախն է ուզում հանձնի։ Կստացի, Արա Աբրամյան ջան դարդ մի արա, այդ ձեր տեմպերով, այս բաներով, այս ֆինտուֆլուշկեքով որ սենց անում եք, համ մեխին եք խփում, համ Նալինեսյանը իad, հաստատ ադրբեջանցիները ասել են մինչև հունիսի վերջ, սաղ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում, то есть մեջը հայ չի մնալու։ Ու իրանք ընդեղել են հիմա դիվերսիաներ անում, գիտես չէ՞, թե չգիտես։ То есть դու ուզում ես ընդեղի ժեկի պետը, ու ստեղի այս էրատուի բանը, կոշիկի տակացուն։ Այս երկուսից դու սպասում ես, նույն հանուն քաղաքացիների անվտանգության չգիտեմ ինչ, մի կողմ դնի տարաձայնությունների նստի բոլոր քաղաքական ուժերի հետ ինչ։ Ում հետ նստի։ Ինքը դավաճան չի քո համար, կապիտուլյան չի քո համար, վաղոն 5000 պլյուս տղեկին մահվան ուղարկած Արցախի պատերազմի ժամանակ կոկոլի կնգա յուբկի տակ կառավարությունում վարչապետի ռազմական գծով խորհրդական աշխատած ժամանակ մեր տղեկին մահվան ուղարկած Եթիմ Անասունի հետ։ Դու ուզում ես ես նստեմ կլոր սեղան, ինքը մեկ է այն մնացած ուժերի հետ, դու էլ խաղաղության ղուշն ես, կամ կարելի ասել Արմեն Սարգսյան number 2, երկուսը դե number 2 է, գիտես չէ։ Ամերիկյան անգլերենով number 2։ Երկուսը դե ու հոտը ընկել է ու չեն կարում ես ճահճից դուրս գանք։ Քանի տեսակ սորտ կա ձեր պես սողուն, այս նեղ մաջալին, քաղաքական աչուկ հավաքելու վախտես գտել։ Դու ես պահին պետք է մոբիլիզացնեիր ընդդեմ կապիտուլյանտի, ընդդեմ դավաճանի շարժում։ Թե որտեվ Սերժ Սարգսյանը ասել է, որ կապիտուլյանտ է, դուք համաձայն, դուք հələ Սերժ եք մերժում։ Եթե Սերժը ասում է կապիտուլյանտ է, դուք ասում եք չէ։ Ինչ ում հետ եք հավաքվում կլի։ Ես ուզում եմ իմանամ, այս կլոր սեղան ում հետ եք հավաքվում։ Չպատժված դավաճանները, մի անգամից թուրքերի հետ նստեք, իրանք էլ են չպատժված դավաճաններ։ 15 թվականից սաղից մորթել են, այդպես դուք հայտնվել եք այդտեղ, մենք հայտնվել ենք այդտեղ եւ այլն եւ այլն։ Ախպեր ջան, գելի ասած կարճ ճամփով գնախես երկար ճամփով գնում։ Քասեր մտեք Ստամբուլ, Էրդողանի կանչեք սեղանի մոտ, նստեք խոսացեք։ Սրանք Էրդողանի գործակալներն են։ Էրդողանի գործակալը Նիկոլը։ Դու ինձ ասում ես Էրդողանի գործակալին բերես դնես այն մարդկանց այդ սեղանի շուրջ, ովքեր Շուշի են ազատագրել։ Դուք կտչրած եք, դու պալի տեխնոլոգ չունես, ջաշ ջան։ Զանգի մեկ-մեկ խոսամ հետդ։ Հայրենիքը մեջը տարտնացնեմ, սատ կելա ձեր մեջ հայրենիք, արա։ Արա ոնց կարելի է սենց բան գրել, էսի լայվիցս հետո է գրվել։ Մտքերը վրոզի ճիշտ կոպիա է սարել, որտեվ չկա ձեր մեջ այդ բանը, էլի ձեր Ռուսաստանի այ համայնքը, մարդը ձեր գործերով։ Կռիվլ մի բա ուղարկենք զենք, օքեյ, հասկացանք, բայց այն մնացած մոմենտները, այն մոսադը ցախալային վիճակները, այն որ գոդնիսանովի տակասս մի 40 մետրանոց փոսփորը կընկնի սատկի այդ յետիմ տուլեն, դուք դրանով պետք է զբաղված ելնեք։ Հերիկա Սերժ Մերժը կարես տեղներս ասը, չի աշխատում տենց պալիտիկան, պալիտոլոգիան տես չի աշխատում ֆիզիկայից, մաթեմատիկայից հասկացող մարդիկ եք, դու էլ եք քյարպի ջանասուն Արմեն Սարգսյանն է, չի կարելի ես վիճակին, բերել ես յետիմին իրա փոսոտած ատամնաշարով իրա չգիտեմ ինչով, հերիք արա, բարկան բա, լիքը ռեսուրս ունեք սաղը ձեր տիրոջ մայրիկը, հանեք ես յետիմին լարեք, ու ճիշտ ձյաձերը Ղարաբաղցի ձյաձերն են, կերեք ձեր տիրոջ մայրիկը, որտև դուք կռվել չգիտեք, իրանք են կռվողները, իրանք են բանակցողը, դուք ես պատկերացնում ես բանակցություններում թուրքերի հետ, արա։ Միացած կողքից նայեք, հասկացեք ինչ եք ձեզնից ներկայացնում։ Իրանք կռվել են, տենց ազնված որոշել, արա, որ թողեմ կդնեք կասեք ինչ հավատացյալ եք Աստվածաշնչի ցիտատներ Էսյանյան, արա, душе надо все это осознать։ Անջատեք այդ ձեր ամբիցիաները, ձեր աննասունատուրա չգիտեմ ինչերը, անջատեք այդ աննասունությունները, նստեք իսկականից էշմիածնում նստեք, էշմիածին ջան դուրներդ բաց նստեցրու սրանց դևերին մեջից հանեք արա, չգիտեմ աղոթեք սրանց սաղի վրա, այդ մի դևին չես կանչում ընդեղ է արա, դուք եք կռվելու, ինչ է նշանակում,
Հա իշխանություններին կոչ են կանում կատարել պետության պարտավորությունը։ Կյանք, որտեղ է այդ իշխանությունը, որտեղ է պետությունը, որ մի հատ ունենա պարտավորություն, где всё это կյանք, որտեղ է։ Արա ֆիզիկոս մարդես չկա։ Պետք է ստեղծես որոնի որ այդ նոր դիմես չկա, քանդել եք 2018-ին։ Սաղը տիրար է ցելանգակ, ասիկ բանը, Սերժը պետք է դուզ գա։ Աշկ փագող Սերժնա, սաղը պետք է պահկվեք։ Պահկը ոնց եք խաղում Հայաստանի ճակատագրի հետ, չէ՞։ Սաղը ցելակցեցիք, հալամուլել չէ, որ խմբով։ Դաղալություն անելով, մեկ ու մեջ ձեռները հաշվելով, բան аты баты шли солдаты, аты баты шли куда, аты баты шли солдаты, аты баты на базар։ Какой базар։ Իրար մեջի բազարները։ Մեկիդ Գովդիսանովնա մի բան խոստացեն, մեկիդ են մի Աննասուն է, Ռոսնեֆտյան, մեկիդ բան Ուսմանով Էսյան է։ Հետո արա։ Ու սրանց սաղին արգելի եկեղեցի ջան, մի հատ չգիտեմ օրդեն եք ստեղծում, ինչ եք ստեղծում, սաղին կողում եք, մի հատ գաղափարախոսություն ուղեղների մեջ, մի հատ ասում եք, մի հատ Իսրայելի ջանջիգաներից պոկվեք, Հայաստանի դարձեք հետո, անենց Իսրայելասը եթիմներ կան, որ չեն հասկանում, որ Իսրայելասիրությունը նշանակում անտիխրիստի գալուստ, բայց հայերին զոհաբերելով Աննասուն են, անցած դարում են էլ բանեկեր են անբթուն։ Դրի կողեք դրանց ուղեղների մեջ, արա մի երկու բունկեր կրթական դրանց համար նախատեսեք, Գուանտանամոյի հետ ձեր սիրած Ամերիկայի արևմտյան արժեքները, որ ուզում եք բերեք 2018-ին, Գուանտանամոյում այդպես անում են, փագում են այդ խեղճներին ու առավոտից իրիկուն այդ աղոթքը բանը լսում, մինչև դες կտցրած դուս են գալի։ Արա նենց բաներ կգրեն սրանք։ Ցելայի կցես աղըտ, դաղալությունով, ասել եք բաննա, աշկ փագող Սերժը պետք է լինի։ Սերժ Սարգսյանը աշկերը փագի, շուրգը սաղըտ պահկվել եք։ Ինքն է հերթով, պետք է սաղիդ հետևից գնա մանգա իմանա, որ մեկդ որտեղ է կեղտոտել։ Ոնց կարանտինի վխտին շունը, այգի պետք է լինի ամեն օր նայի, որ սին մաքրի, չէ։ Ձեր սաղի կեղտել այդ մարդը մի ձետ մաքրել է, մի ձետ բարի է գտնվել, ու չգիտեմ ինչ է արել։ Բայց որ ինքը հող չտվել։ Ու ձեր պայ դյադեկին ասել էր իմ հայրենիքի անկախության ճանաչումը, դա կարևորագույնն է, որտեվ դրանով ապահովել էր սա Հայաստանի անվտանգությունը ու դաշնակցականներ ջան։ Ցեղասպանության պահանջատիրություններն էր դրանով գարանտիա լինելու։ Արժե ֆրազելը։ Ու ես ինչի չասեմ այս բաներ, արա։ Եկե ասել եք, ես նայեմ ռոլիկ թուրքը հրացանով բան անում, հայ երախու ձեռը զենք առնում է։ Դուք նստել եք ինձ քաղաքական եսի միջը ռազմորկեկն եք պատմում, պատմեք ձեր ռազմորկեկը։ Սաղը չոտքի հիմա երևում է, հիմա սաղ չոտքի տենում է։ Ինչու՞ս եք խաղաղության բայեղուշ խաղում։ Արմե Սարգսյանը քիչ է ետիմի տուլեն 6 ամիս փոշ խաղացրեց, Աննասունը գերագույն գլխավոր Աննասունը։ Մանախին տարե բռնել էր զինվոր կռվողները, որ գան ժողովուրդն իմ բաների տակ գրեն լայվերի տակ գրեն ասեն բանակ չկա, բանակ կա։ Բանակից բռնում են Արմեն Սարգսյան Աննասունները, քանի որ պահել են կոկոլին իշխանության։ Բանակը որ զենք է պահանջում, զենք պահանջողին բռնում է, մտցնում է բանդ։ Որտեվ Արմեն Սարգսյան իր եկյափորով եւ հետույքով պաշտպանում է, հիմա գումարվեց նաեւ Արա Աբրահամյանը, պաշտպանում է կոկոլիկին, դասալիկ կոկոլիկին, որը գտնում է, որ այս խնդիրները պետքա լուծվեն բանակցային դիվանագիտական ճանապարհով։ Դուք տեսել եք մի բան, որ կոկոլը բանակցի դիվանագիտական ճանապարհով ինչ որ արդյունք ստան։ Դուք տեսել եք այդպես բան։ Արցախի պատերազմ ենք չէ՞ ստացել։ Հիմի կոզածն ինչ է Արա Աբրահամյան ջան, ցավը տանեմ, ինչ է կոզած, մեռեմ քեզ։ Դժվարանում ես դյաջերին զանգես ներողություն խնդրես, բան որ չի կարելի բան։ Այդ համայնքի մեջ որ հիմա տենց հելել եք, ում ձեռն եք փող դնելու, որ ասում ես Սփյուռքը պատրաստ է, ես պատրաստ չեմ։ Ես չեմ ուզում նորից, ամեն օր լսեմ մարտի դաշտից ստեր, հետո ասես լայվեր անեմ, որտեղ մարդիկ սրտները կանգնած, չգիտեմ որ կողմից, քանի է թուրք է գալի, ինչ զենքով է գալիս, իրանք պաշտպանված են, թե չէ։ Հետո քո այդ շռան վաղոնում դու ասում ես, որ ինքը պետք է այդքան պատասխանատվության զգացողություն ունենա, որ օրենքից բխող հրապարտականությունները կատարի ու չստի ժողովրդին, բայց ինքը ստելու է, որտեվ ինքը 20 տարի աբիժնիկ սпасել է, երբ է ինքը իշխանության գալու, 90-ականներից մնացած Աննասուն թուլա է։ Չէ՞։ Ինքը ստելու է, հետո այս լայվերը մանելու, ասեմ որտեղ է ստել։ Ու ով է ստում, ու շքամով է ստում, ու այս սուտը ինչքան է տևելու։ Այդ ստերի ֆոնին
Դուք սփյուռքով ցույց եք տալու կադրեր, ոնց եք դուք գումարներ հավաքում, որտեղ ֆոնդերը գուղամբանենի փոխանցվում են, այս կողմ էս ինչ, sense բաներ ես անում, ու մեկ էլ հետո նստում ասում եք, վայ, մեր գումարների չկա։ Աննա Հակոբյան կարող եք ասել, որտեղ են 170 միլիոնը, որը ուղղակել էր Սփյուռքը, վայ չկա։ Կարեք ասեք ինչ փողերով է Արծրուն Հովանեսյանը խոսքի տուն արել Ամերիկայում, ուսս կայֆավատելնում տժիկ սիգարներով Բանեսյանեյանը, կարես ասես ինչ փողերով է առծվծվել Սյամոյ մաշնեն խոսքի, Մայրամիկի մաշնեն խոսքի, այդքան ախրանիկները, այդքան քրչուփալած զրթուզիբիլ, որը եզիթուլեն հակնում է, եզիթուլը էլ այդ կնիկը, ուշում է տերատուն, ուշում է չի սազում, տվ աննասունը, կովին ինչ է ակցին, սիրում չի։ Երկրորդ ռաունդ ես ուզում։ Երկրորդ ռաունդ, ու դու դաժե տրենիրովկա չես անը, նույն տակտիկայով եկել ես հելել ես ռինգ, իսկ մեռն եմ, չկաս ես բան։ Համի կամ դու այդ բնական գիտություններին այդքանը չես տիրապետում, կամ մեզ ես դրե գժի տեղ էլի, հարիվի տեղ։ Ու երբ որ ես լայվ եմ անում, ու ես հուզված եմ ելնում, ու ես ասում եմ պետք է բոլորը հանդիպեն, սեղանի շուրջ նստեն, խոսեն, դու ինչ ես իմ միտքը թռցնում, ու մեջ եմ Նիկոլ մտցնում խոսքի, это нечестно։ Ես իրեմ նկատի չեմ ունեցել։ Ես նկատի ունեմ նրանք, ովքեր կարան Նիկոլի մաման են բանից անեն, ու ես զարմանում չեն անում։ Ես հարցեր ունեմ դրա մասին։ Բայց իրանք պետք է իրար մեջ գտնեն դա, դու вообще կապ չունես, իսկ այդ եթիմի տուլեն առավել եվս։ Հիմի սրա վախտերն, այդ տղեկին այսօր, որ զենքով այդպես տանում էին, ու այդ կադրերը սաղ թուրքական ալիքներով գնացել է սոցցանցային։ Այդ դու գիտես, որ մի քանի անգամ հազարապատկելու է իրան զինվորության շարքերը, այդ ցույց են տալու սիրիացի վարձկաններին, լիբիացի վարձկաններին, սոմալիացի վարձկաններին, որտեվ իրանք ուզում են գան խփեն Իրանին։ Իրանք պետքա ցույց տան, ասեն հայը վախկոտ զինվոր է, արխային եղեք, հելեք եկեք ստեղ։ Մենք լրիվ ինֆորմացիոն դաշտը լցրել ենք հակառուսական ամեն ինչով, այսինքն աննասուն հանել է ռուսին դուս շպրտեն, ոնց որ քրդերն են արել։ Հետո ամերիկացին խոստանալու է զենք բերի գա հետները կռվի, ոչ զենքն է բերելու, ոչ է գալու է հետները կռվի, այսինքն սիրում ոնց քրդերին ոչնչացրեցին, կնանցել է անասուններին, կմտնեք իրենց տների մեջ կապրեք, ոնց որ են ձեր լավ աղբերները, որ հիմա արդեն Սիրիայի հյուսիսարևելք, հյուսիսարևմուտք արդեն գործեր են դրել, արդեն տների մեջ Բանեսյանն են, մի քանի հոգին դաժե արդեն հասցրել են 2-3 երեխա ունենան։ Արա Աբրամյան ջան, էս է կատարվում ցավը տանը։ Էս է իրողությունը։ Ուրիշ իրողություն չկա։ Դու ծուռ հայլների թակավորություն մի ստեղծի։ Այն մի անգամ որ ստեղծել եք 2018-ին, ինքը շատ թանկ է նստել։ Դուք բոլորդ նպաստել եք, որ դա լինի։ Ռուսաստանի հայեր, Ֆրանսիայի հայեր, իմ սիրած Ամերիկայի հայերը։ Ինչի ես ժեխանում, արա Աբրամյան ջան, դրա համար եմ ես վերնագիրը դրել։ Խեք ժեխանում։ Դուք ժեխանում եք, ամբողջ աշխարհը սկսում է մեզ ժեխի պես տեսնել։ Դուք այդ եթիմ անասունին պահում եք իշխանության, որ իր անտի-ռեյտինգի ֆոնին դուք ռեյտինգ ունենաք։ Կապիտուլյանտ ընտրություններով չի փակել Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բրիտանիա եւ Թուրքիա, ինչպես նաեւ Իսրայել, դա կոնկրետ հասցե ունի։ Կապիտուլյանտը այդքան չկա։ Կապիտուլյանտը Թուրքիայի պրոյեկտ է։ Բայց դուք ամեն ինչ դեռ Սերժի վրա եք բարդում, չէ՞։ Ձևը տենց է։ Ինչ է, ինչ որ բիզնեսներ ունեք այդտեղ Ադրբեջանից ծագումով լեռնահարյաների հետ, բիզնես ինտերեսներ ունեք, որը չեք կարա զոհաբերեք, այսպես ասած։ Ինչն է խնդիրը։ Երեխեք ջան, այդ ժեխին մի բերեք, էլի ժեխի անունը մի գրեք իմ լայվերում, please։ Ինձ աբսոլյուտ հետաքրքիր չի Գլենդելի հայերը ինչ են մտածում, ինչ չի, իրանք թող Նիկոլի մանրամասները անենց ուտեն, որ պրծնի Նիկոլի, ես պրոբլեմ չունեմ, իրանք չկա էլի, ոչ բոլորին է վերաբերվում բնականաբար,
այնտեղ կա որակյալ փոքրամասնություն, պատկերացնում եք, թուրքը եկել մտել է, իրանք այսենց զատիյան է, ես տեսել եմ, դրամ լայվ եմ մտել այս գրառումը, համ մեղին, համ նալին, Նիկոլական ողջ խունտան Արա Աբրահամյան, դա թուրքական պրոյեկտ է, ոտքից գլուխ, մանրամասնորեն, ինչ գործ ունի թուրքական խունտան, այդ քո ասած կլոր սեղանի շուրջ, մի անգամից իրա տիրոջը բեր, Էրդողանին, մի անգամից բեր Էրդողանին նստեք, եթե Սերժ Սարգսյանը լայեղ արեց համարել, որ դա ճիշտ է, սաղի տաշկի առաջ դրան կպորտա տեղադրի ոնց որ պետք է, դուք չեք կարում, դուք ընդունակ չեք, դուք չեք հասկանում ինչա պետությունը, դուք կարող ունենաք ձեր տարաձայնությունները, ձեր ինչ որ խնդիրները, ձեր չլուծված լուսաբույչիկները, այս մեկը այն մեկը կապ չունի, բոլոր ազգերի մեջ այդ կա, բոլոր էլիտաների մեջ այդ կա, Իսրայելում էլ այդ կա, բայց ամեն ինչ ունի իր ժամանակը, իր տեղը, իր բովանդակությունը, իր ձևը։ Ես դու հիմա այսօր լայվս այն որ ասել եմ հավաքվեք նստեք խոսացեք այս կողմ, դու հասկացել ես ինչքան պրավալ է, չէ՞, ընտրությունների գնալը։ Այդ որ դուք այտենց կուսակցություններ եք սարքում, Վազգեն Սարգսյանի ախպերը չույցլի տենց բան են, ինչ ոցս գեյական մատանի բրասլետով նկարվում, պաստառա սարքում, գժանոց մի հատ աղմախություն։ Տեսնում ես, որ ընտրությունների հողը ոտի տակից գնում է։ Դե համար վերցրել ես սենց պրիզիվ ես գրել։ Ում ես դու հրավիրում։ Այս Հայաստանի գլխին ես որ բերել եք։ Հետո չես ուզում լպստես, թքածդ լզես, չես ուզում։ Հետո երբ որ ձեր վարքագիծը այսպիսին է, դուք ինչի եք նեղանում վիրավորում, երբ որ մենք ասում ենք, որ դուք աթոռակռիվ եք տալիս։ Ու դա բարոյա էթիկական առումով դեռևս պատերազմի մեջ գտնվող կարող եք մենք ստեղ գիտենք Վարդենիսում ինչերա կատարվել, Արամ ջան, նոր եք միացել, ես սկզբում այդ բաների մասին խոսացել եմ, ես 1000 անգամ կրկնում եմ, իմ լայվերը մյուս մարդկանց լայվերի հարթակ չի, հայտարարությունների բան չի, տախտակ չի, որ գաք ասեք, ես վաճառում եմ, միակ չգիտեմ ինչ կոպիտ բան եմ ասում, բայց ես այդ ամեն ինչը գրել եմ։ Դոյս խոսել եմ ես դրա մասին, ստեղ արդեն գրվել է, ես հիմա ուրիշ Ես գիտեմ, որ Վարդենիսում առաջ են եկել, ես հիմա ես խոսում եմ, որ մարդիկ դուրս գան, ես խոսում եմ բոլոր ընդդիմադիր թևերի հետ, ես խոսում եմ Արա Աբրահամյանի մասին, Արա Աբրահամյանի հետ, ես դա լրիվ հասկանում եմ, ես նորությունների կայան չեմ, որ ասեմ Վարդենիսում շրջափակման մեջ են ընկել բան, ես տութակություններ չեմ անում, դրա համար կան լուրերը, ու մեկ էլ այդ լուրերը կրկնող, նույն բանը քֆուրով ասող, լայվերը, որտեղ մարդիկ նստում են նայում են, որտեղ իրանք լայվի նարկոտիկ են ուզում, իմ մոտ նարկոտիկ չկա Որտև մարդիկ ճիշտ են ասում, որ իրանց պետք է առաջնորդել, բայց ով են առաջնորդները, այդ դաշինք կազմած կուսակցությունները, որոնք պարտավոր են միաբանված դուրս գալ և ազգի գլխին կանգնել, ազգը չի կարա անգլուխ գնա չգիտեմ ինչ, չի կարա ժեխանա ազգը, դուրս եկեք միասին հետարեք, Արա Աբրահամյանը եկել ասում է ես այդ գլուխներից մեկն եմ հրավիրում եմ բոլորին հանդիպման, բայց ինքը այդ հանդիպմանը նաև հրավիրում է Այս ամեն ինչի հեղինակ կոկոլին, ես դրան դեմ եմ։ Այսինքն նա պետք մուտիդ ոդու, պետք չի ես բաները, պահեք ձեզ, այդտեղ կա, չէ, տենց մի երկու հոգի բիզնեսմեն կար, այդ Դիլիջանի դպրոցի ով էր, որ հրապարակ էր հելել 2018-ին Զումբա Մումբայ են պարում Դիլիջանի դպրոցի սաներ, Այտենց գիտեք դուք իրար չէ, մեծ մասը նաև բանի, ԲՀԿ-ի հենց հարսանիքին է հանդիպել, տորթ եք կերել չէ իրար, այդ սալյուտ եք վայելել բան, դուք ինչ գործ ունեք հայրենիքի հետ, դուք եք խառնվում ստեղ, դուք պարտավոր եք հետ քաշվել և թողնել, որ ժամանակավոր կառավարություն կազմավորվի բացառապես նրանցից, ովքեր ընդունակ կլինեն լուծելու այն բարդագույն խնդիրը, որը ստեղծվել է ձեր ապուշությունների հետևանքով։ Ու ես ամբողջ իմ լայվերը սևեռելու եմ դրա վրա, որ դուք նորից քաղաքագիտությունից, գեոքաղաքականությունից հեռու շարժումներ տուպը, որովհետև փող ունեք կարակ ես մի հատ փռշտակ 3 հատ կուսակցություն բացեք, ինքը խանութ չի էլի, որ տենց այս մի օֆիսը նարնջագույն, այն մեկը մի քիչ կանաչ, այն մեկը նո։
Ես անդադ լցնելու եմ պետություն ձեր ուղեղները։ Անընդհատ պետություն եմ լցնելու ձեր ուղեղները։ Ուզեք, չուզեք, հավանում եք, չեք հավանում, ինձ եք զզվում, շանս չեք սիրում, плевала я на все это։ Որտեվ պետությունը մի հատիկ ով պետությունը պետք է աչքի լույսի պես պահել, ու դուք այս պահին այս յիխիդնի ապուշությունը գրելով, ով է գալու քո հետ նստի այդ կլոր սեղանի շուրջ, այդ դու կանչում ես դավաճան անասունին։ Դու դավաճան անասունին 6 ամիս աթոռին պահելու գործունեության մեջ ունեցել ես քո լուման, հետ վերցրու լումատ, որտեվ ինքը հայտնվելու է նույն անհայտ ճակատագրով վայրում, որտեղ Սփյուռքի նվիրած Արցախի պատերազմի ընթացքի 170 միլիոն դոլարն է։ Ինչ ես ոտի տակ ընկնում։ Ես գիտեմ, որ նայում եք, հետաքրքիր է եւ այլն։ Նորմալ պոլիտեխնոլոգներ վերցրեք։ Նորմալ, կամ ինքներդ գնացեք, կարդացեք теория государства и права, բան, կարդացեք։ Ունենց արեք, որ ձեր բիզնես ինտերեսները գնա նույն հունով, ոնց որ Հայաստանի գերակա շահը։ Եղավ։ Ոչ թե Ադրբեջանի, ոչ թե Թուրքիայի, մեր գերակա շահը չի կարող հավասարացվել պոլիփալասների հետ։ Եթե կան գործիչներ, որ այդ կոնցեպտը պահում են, անկախնայից դուք անձամբ իրանց ատում եք, սիրում եք, իրանց, չգիտեմ, կապ չունի։ Ծառուկյանը չեք սիրում, բայց հարսանիքներին գնում եք, չէ՞։ Կարեք Սերժինը չսիրեք, բայց ասենք իրանց այդ պետականամետ գործունեությանը սատարեք։ Ավելի հետաքրքիր է, չէ՞։ Պատկերացրեք հարսանիք, բայց պետականաշինություն, փորձում ձեր բաներով էլի մտահորիզոնի շրջանակներով բացատրել։ Նման բաներ մի արեք, պետք է անպայման անդիմությունը, երեխեք ջան, դուք ինձ լսում եք, մեր էջերից եք, մեր ընկերությունից եք, մեր ախպերությունից եք, շատ եմ խնդրում, ձեր ղեկավարությանն սթափեցրեք, միասին, այս համազգային ցասումը, այն ինչ որ Արցախյան պատերազմից առաջ չարեցիք, ճիշտ վեկտորով տարեք այնպես, որ հաջորդ անգամ թուրքը խփելուց այս հետույքակերի չլինի գերագույն գլխավոր հրամանատար, որի անասուն կնիկը մեր երեխեքին ուղարկում է սպանդի։ Ու այդ ժամանակ Սփյուռքը կօգնի։ Միաբանված բոլորի հետ միասին մենք կդադարենք իրար ատելուց, ինչպես իրար չէինք ատում 2016-ի ապրիլյանին։ Որ նորից բոլոր թուրքական լրատվամիջոցներում ցուցադրվի ուղղակի բազմականակ, անսահման քանակությամբ տղամարդկանց եւ կանանց ոսկե զին կոմիսարիատներ, որոնք շենքերից դուրս կանգնած էին ամբողջական ամբողով, գիշերով, առանց որևէ երկմտանքի եւ պահանջում էին իրենց ասեին ուր են գնալու, որտեղ գնան, ինչ անեն, որ իրանք իրենց երկիրը պաշտպանեն։ Այդ եղել են տրիգերը, որը Էրդողանը վերցրել է ու իր անվտանգության ծառայության հետ միասին օգտագործելով Բրիտանիայի հատուկ ծառայությունների ամբողջ խորհրդատվական բազան մշակել է Հայաստանականդման պրոյեկտ, որը իր տարերայնությամբ չի տարբերվում անցյալ դարին պլանավորված հայոց եղեռնից, չի տարբերվում։ Ինքը ծրագրավորված է պլանամեռնստյունի։ Սկզբում տղամարդկանց ոչնչացնել, տարատեսակ խորհուրդներով, խրատներով, համեմատաբար ոչ այդքան գրագետ քաղաքական պետական խնդիրներում ժողովրդի ուղեղի հետ խաղալ, ասելով, որ այն հերոսները, որ կռվում են հանուն քո ազատագրման, քո թշնամիներն են, միացեք իրենց ջոկատներին, ապավինեք մեզ, միացեք ռուսական կռվող բանակին, ապավինեք մեզ, թուրքական կառավարությունը ձեզ համար կապահովի, ապահով, այս որ դու ուզում ես Նիկոլին բերես սեղանի շուրջ, ես այդ պատկերն եմ տեսել Արա Աբրահամյան։ Ես որպես ցեղասպանության իրավական կողմը հատկապես, որպես մարդկության դեմ հանցագործություն, հանցակազմ ուսումնասիրած մարդ, ես այդ պատկերն եմ տեսել։ Մենք գիտենք ձեր հետ ինչպես վարվել ավելի ճիշտ, քան այս քխ արցախցիները, չէ՞։ Դա չէ դեր կոնցեպտը։ Այդ են ասել անցած դարում։ Պլանամյարնը։ Մենք ձեզ կտանենք ավելի անվտանգ ապահով տեղ, որտեղ դուք կունենաք կյանքի ավելի լավ պայմաններ, դուք այդտեղ կապրեք շատ ավելի լավ, քան այնտեղ, որովհետև այդ առաջին համաշխարհայինը գալու է այդտեղ։ Մենք ուզում ենք ձեզ պաշտպանենք, մենք կկռվենք այստեղ ձեր համար, հետո մենք իրանց կջախջախենք ու դուք կվերադառնաք կապրեք ձեր տներում։ Մարդիկ իրանց բանալիները դրել են դրան կողքը քարի տակ։
Իրանց հարստությունները թաղել են իրանց տան ներսում։ Մտածել են 100% վստահել են իրանց թուրքական բարեփոխված Եվրոպամետ իշխանությանը, որ անպայման իրենք վերադառնալու են։ Դուք հիմա երբ որ սենց նախադասություն եք գրում, շուշեցիներին, հադրութեցիներին ինչ կպատասխանեք, ինչ կարաք բացատրեք, ինչ է կատարվել իրանց հետ։ Արա Աբրահամյան, դուք կարաք շուշեցիներին, հադրութեցիներին ասեք, որ իրանք հետ են գնալու իրանց տուն ու այդ ճանապարհաքարտեզը ցույց տաք։ Եթե պետք է լինի անվտանգության միացյալ ճանապարհաքարտեզ բոլորի կողմից կազմված, այդ սեղանի շուրջ չեն կարող ներկա գտնվել թուրքական խունտայի ներկայացուցիչներ։ Երիտ թուրքական որևէ օղակ, որը ամբողջ ուսապարկերի հավաքածուն է, անգամ մանդատից հրաժարված ուսապարկերը, որտեղ իրենք հանցանք են գործել։ Իրենք հանցանք են գործել, այդ իշխանության մաս կազմելով իրանք պետք է դա ընդունեն, առնվազն հրաժարվելով առհասարակ քաղաքական դաշտում գտնվելուց։ Ուզում է աղջիկը լինի, ուզում է տղա լինի, ուզում է սնքրտալով ինտերվյուներ տալուց լինեն, ուզում է փոշմանելով։ Ամենաառաջինը դա այն բարոյական քայլն է, որ այդ մարդը պետք է վերցնի ու պրոստը դուրս գա քաղաքականությունից, որտեղ անա տուպայա, կուրիցը տուպայա։ Չէ, Սոֆիա Հովսեփյան հիշում ես Արցախյան պատերազմի ժամանակ ընկելալամ աշխարհին ասում էր, որ ես Գագիկ Սողոմոնյան եմ։ Դու ինչ ես ջանիկս։ Ինչ ես դու։ Հայ տղեկից բանդի ուղարկած աննասուն ես, չէ, 2018-ի դմդմփուի սիմֆոնիկ նվագախմբի առաջին ջութակներից ես եղել, չէ։ Այդ աթոռին վերընկած միջև հիմա փող ստանալուց իրանք չպետք է անդեղ լինեն։ Որտեւ իրանցից յուրաքանչյուրը պոտենցիալ կերպով ունի այնպիսի կոմպրոմատ, որը գտնվում է ինչ որ մի Թուրքի կամ ադրբեջանցու ձեռքում, որը օգտագործվելու է ընդդեմ մեր պետության։ Կատարյալ պայմաններում իրանց պետքա առնվազն հարցաքննության ենթարկելիս լինեն, որ տեսնեն ինչքանով է վտանգավոր այս մարդը պետական անվտանգությանը։ Բայց քանի որ դուք այդքան շատ բարեսիրտ եք, դուք համաձայն եք где-то 5-ից 7000 տղա գնա մեռնի, բայց դուք ինչ որ տենց անասունների աչքի ներևակ որպես բարեգութ ու չգիտեմ ինչ, օքեյ, թող մի քիչ տենց ապահով տեղ մնան, բայց իրանք չեն կարա լինեն պարլամենտում, իրանք չեն կարա լինեն կառավարությունում, առավել եւս Արա Աբրահամյան, իրենք չեն կարող լինել այդ սեղանի շուրջ, որտեղ քննարկվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ֆիզիկական անվտանգությունը ապահովելու ճանապարհաքարտեզը, որովհետեւ իրանցից ամեն երկրորդը առնվազն թուրքական գործակալ է, որովհետեւ այն ինչ որ դուք նաեւ նպաստեցիք, որ 2018-ի տեղ ունենա Հայաստանում, դա թուրքական ծրագիր է մեզ բնաջնջելու։ Ու դուք վերացրել եք մեր շարքերից մեր օրերի գեներալ Անդրանիկին, գեներալ Նժդեհին, Դրաստամատ Կանայանին, մեր օրերի, իրանք մեր հերոսներն են։ Անկախ նրանից իրանց անձերը ինչպիսին են, դուք սրբեր չկան ոչ մի պատերազմներում, բայց ես գիտեմ, որ Մանվելը Ֆիզուլի Ժաբրայել է պահել, ինքը հորադիս է պահել, դու ինչ ես պահել Արա Աբրահամյան, ինչ ես պահել։ Դուք ձեր Ռուսաստանահայ բիզնեսմեններով, ում նախորդ իշխանությունները հսկայական դաշտ էին տրամադրել Հայաստանում, ինչ եք արել, ցույցի հանել եք ժողովուրդ 2018-ին, չէ։ Դուք որպես պրոլիբերալ էլիտա հայտնվել եք նույն զուգահեռներում, ինչպես բրիտանա-ամերիկյան, այսպես կոչված գլոբալ նեոլիբերալիզմի դիզայներները, ուտեղ որոշել եք, որ սաղը իրար հետ պետքա սերժ մերժեք, ինչպես նաև Արցախից հրաժարվեք։ Դու ինչ իրավունքով ես խոսում անվտանգային ճանապարհաքարտեզի մասին, որտեղ դու հրավիրում ես թուրքական խունտային։ У вас все нормально, а? Все в порядке у вас? Խնդալու ժամանակ ունեք, կատակ շուլուխի համար եք հավաքվել։ Արցախի պատերազմում ձեր փայաբաժինը չկա սխալների։ Որ հիմա սենց ինչ են ասում, Knight in shining armor դուրս ես եկել, հա, ինչպես ասպետը փայլուն իր զրահա շապիկով եւ այլն։ Դուրս ես եկել, որ ինչ։ Գերես մեզ փրկես, պետք չի։ Որ ասում I was fine before you came։ Մենք շատ լավ ենք, մինչև ձեր հայտնվելը, շատ լավ էր ամեն ինչ։ Ընդեղից պետք էր էվոլյուցիա, ընդեղից պետք էր էվոլյուցիոն ճանապարհով բարեփոխումներ, ոչ ռևոլյուցիոն։ Эволюцион, любая революция это деградация. Нам нужна была эволюция, իսկ դրա համար ձեզնից ոմանք պետք է կռապաշտությունից զրկվեն, որ անպայման էս ինչը պետք է լինի երկրի բանամանսի պատապասի կոտա, ասած Ռուսաստանում նստեցից մատերով բանել, հա?
Ձեր ասելով չի, այն ինչ որ Հայաստանի շահն է տարածաշրջանային, իսկ ինքը շատ ավելի բարդ խնդիրներ է լուծում, երբեմն անգամ քան Ռուսաստանը մերձավոր արևելքում, ինքը շատ ավելի բարդ խնդիրներ է լուծում, ավելի խորքային, նաև դավանաբանական, որտեղ մեր առաքելությունն է։ Այս պահին կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիա է նախապատրաստվում։ Facebook-յան օգտատեր Հարություն Հայրապետյանը գրել է, որ այս պահին կառավարության շենքի դիմաց են կոչ է անում հավաքվել։ Հրապարակ օրաթերթ Հարություն Հայրապետյանը ով է դել գրեք, հա, այս պետքա լինի։ Բայց ընդդիմությունը պետքա այնտեղ լինի։ Ոչ թե ձայներ հավաքելու, այլ ժամանակավոր կառավարություն այս եթիմին ուղարկելու։ Այսպեսին էր իմ լայվը, շատ սիրտս լցված է, ես չգիտեմ այսօր ինչ կլինի, ես չգիտեմ եթե մարդիկ կհավաքվեն, բայց հիմնական միտքը այն է, որ մի ժեխացեք։ Այս վերնագիրը գրել եմ նրա համար, որ մենակ ժեխին է հնարավոր նույն սուտը անընդհատ ծախել, նույն սցենարը ցեղասպանության, դարեդար վաճառել հային, կոտրել հայի ոգին, ասել, որ նա չի կարող կռվել, որ նա չի կարող հաղթել, որ նա չի կարող իր հողերը հետ բերել, որտեղ այդ հողերը շատ ավելի կարևոր են Իսրայելի համար, Թուրքիայի համար, Բրիտանիայի համար հատկապես։ Չժեխանանք ընդհակառակը, այս պահը պետք է օգտագործենք, որպեսզի դեմոսանանք գիտակից հասարակություն, որը հստակ պահանջում է իր քաղաքական էլիտայից, այո, էլիտան հələ այդքան է տենց բան, որտեղ 30 տարով փուջուր պետություն ենք, 30 տարին քիչ է, չկան նախկիններ հներ նորեր, քիչ է ժողովուրդ։ Ժամանակային առումով էլ են քիչ, տարածքայինով էլ են քիչ, քանակով էլ են քիչ։ Okay։ Համար մենք պետք է հիմա միաբանված ձևով ստիպենք, արտադրենք, պահանջենք մեր սիրած կուսակցություններից, լիդերներից որոշակի վարքագծային մոդիֆիկացիաներ իրենց թիմերում, ընդհանուր կուսակցություններում եւ դաշինքներում։ Մի վախեցեք մեր հետ խոսելուց, մենք ձեզ անասելի շատ հարգում ենք, գնահատում ենք, կուրքեր չենք պատրաստվում ձեզնից կառուցել, ձեր թիկունքին կանգնած ենք, բայց ձեր ականջները եւ աչքերը պետք է բաց լինեն մեր առջեւ, իսկ սրտերի մասին էլ չեմ խոսում։ Գնահատեք այս փոքր ձեռքբերումը, որ դուք ունեք։ Մեր տեսակն էլ որ կանք, ձեր նվաճումն է, դուք ազատագրել եք, դուք տվել եք այդ անկախ պետությունը։ Այդ սերմերը ոնց որ Քրիստոսը ասում էր, ինչ որ տեղեր ցանում ես, եթե կա սերմ, որը ցորենը բերքա տալիս, մեկ այդ բերքատուներն ենք։ Եթե շատ ավելի մեծ քանակով սերմեր եղել են ոչ բերքատու, մոլախոտ են դարձել ու խեղդում են բոլորիս, դա չի նշանակում, որ դուք պետք է արհամարեք այդ լավ ցորենի սերմերը։ Ես ինքս ինձ համարում եմ այդ մարդկանց կերտած անկախության մասնիկ։ Ես դրա շնորհիվ կամ ես հայ եմ եւ ես ունեմ իմ գեղեցիկ սիրուն կապույտ անձնագիրը։ Եվ միայն այդ կապույտ անձնագիրը, ես ոչ մի անձնագիր չունեմ։ Մենք ձեզ գնահատում ու սիրում ենք։ Մի վախեցեք մեր հետ բաց լինելուց եւ մեր հետ լուծումներ փնտրելուց։ Այսքանը, դες շատ եմ սիրում, բոլորը հրապարակ ով որ Երևանում է, մի զլացեք, մենք Սփյուռքից սրտատրոփ նայում ենք, չենք ուտում, չենք խմում, չենք ճոռոմանում, ոչ մեկի ձայնը տակ տեղից չի գալիս։ Ես այստեղ երկար ժամանակ հայերի հետ որ շփվում եմ, ոչ մեկի սիրտ չունեն երեխեք ջան։ Okay։ Հաջողություն ձեզ դեպի հաղթանակ, okay։ Սենց հաջողություն, պակա։